Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Հարցս ուղղում եմ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար պարոն Միրզոյանին։ Պարոն նախարար, մարտի 26-ից 27-ը ես պատիվ եմ ունեցել ներկայացնելու Հայաստանի Հանրապետությունը Աշխաբադում միջխորհրդարանական երկխոսությանը։ Սակայն ռուսական ավիաընկերությունը չեղարկել է տոմսերը։ Հավելեմ, որ ես ուղևորվում էի դիվանագիտական անձնագրով, ինչը իմ կարծիքով այս իրավիճակում ավելի է ծանրացնում այդ իրավիճակը։ Հարցերս հետևյալն են։ Ինչ է կարծում, Հայաստանի Հանրապետությանը պետք է տրվի պարզաբանում, երկրորդը։ Կիրառվել է Հայաստանի Հանրապետության պաշտոնատար անձի նկատմամբ սխալ քայլ։ Հավելեմ, որ ես չէի, ես կատարում էի ուրեմն դիվանագիտական գործունեություն եւ մուտք չէի գործելու Ռուսաստանի Դաշնության տարածք, այլ տարանցիկ պետք է լիներ իմ չվերթը։ Եւ երրորդ հարցս։ Պարոն նախարար, ինչ եք կարծում, ինչ պետք է Հայաստանի Հանրապետությունը ձեռնարկի այս պարագայում։ Շնորհակալ եմ հարցի համար, տիկին Ղազարյան։ Անկեղծ ասած, ինձ տեղեկացրել են այդ դեպքի մասին, եւ մենք բնականաբար մանրամասները ձեզ հետ ճշտելուց հետո եւ ազգային ժողովի աշխատակազմի հետ ճշտելուց հետո անպայման կդիմենք ռուսական կողմին պաշտոնական դիվանագիտական խողովակներով պարզաբանումներ հայցելով եւ եթե այդպիսին է Ռուսաստանի Դաշնության դիրքորոշումը, նաեւ առաջարկելով փոխել այդ դիրքորոշումը, բայց եւ այսքանով հարցը այս փուլում առնվազն պատասխանված եմ համարում, բայց ուզեմ նաև առաջ անցնել եւ այսինքն ավելի լայն նայել հարցին։ Ցավոք սրտի առաջին անգամ չի, որ մենք լսում ենք Ռուսաստանի Դաշնության այս կամ այն պաշտոնյաների, հա, այդ օղակի պաշտոնյաների կողմից Հայաստանի Հանրապետություն ներկայացնող պաշտոնյաների ուրեմն մուտքը արգելափակելու մասին։ Օրինակ, նաև այս պահին մտքիս գալիս է նաև մեր տեղական ինքնակառավարման մարմիններից մեկի, համայնքապետերից մեկի, Արթիկի, այո, համայնքապետի եւ այլ նաև գուցե, ինչ կարող եմ ասել, այսպիսի դեպքեր իհարկե ցավալի են, բայց հետո էլ որ ասում ենք, որ Հայաստանի դեմ խառը կամ խառնածին կամ հիբրիդային գործողությունների մի մաս գալիս է նաև այդ պետությունից, տարակուսած նայում են մեզ, ասում են՝ ոնց կարելի է տենց բան ասել։ Այո, եւ պետք չի, երբ որ խոսում ենք հիբրիդային գործողությունների մասին, անպայման պատկերացնել երկրի բարձրագույն ղեկավարի կողմից համակարգվող կոնկրետ գործողություններ, ում համար գաղտնիք չի, ռուսական մեդիայից էլ ենք լսում, Հայաստանի Հանրապետության օրինական ընտրված կառավարության եւ վարչապետի եւ, չգիտեմ, հասցեին անհարիր արտահայտություններ այս կամ այն օղակի տրամաչափի պաշտոնյաների կողմից էլ, եւ ահա նաև այս դեպքը լավ չի սա Ռուսաստան-Հայաստան բարեկամական հարաբերությունների համար, կխնդրենք նաև ճշգրտել դիրքորոշումը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ պատասխանի համար։ Պարոն Միրզոյան, կարծում եմ մեզ միշտ հյուսիսային մեր, ասեմ, ընկեր, մեծ ընկեր, միշտ էլ մեզ հետևում են, լսում են, թե մենք ինչ հարցեր ենք քննարկում այստեղ։ Կարծում եմ, մեր գործընկեր պատգամավորները Դումայից լսում են հիմա մեր երկխոսությունը եւ կարծում եմ, որ պետք է ինչ որ ձևով թեկուզ ընդդիմադիր ուժերը Պուտինին եւ նրա վարչակարգին խնդրեն, որ չխառնվեն մինչ կառավարական, մինչ խորհրդարանական գործունեությանը։ Շնորհակալ եմ, եթե Ես ինչ-որ էլ եմ բան ունեք շնորհակալ։ լրացնելու, ասեք։ Ես էլ եմ շնորհակալ, հիմա մի քիչ սկսում եմ քիչ-քիչ նաև հասկանալ մեր ռուս գործընկերներին, սա ընդունեք որպես կատակ իհարկե։